հարունարությունյան, ուրեմն Մինսկի խմբի համանախագահող երկրներից մեկի Միացյալ Նահանգների ներկայացուցիչ փոխվել է, ինչպես է գնահատում, եւ ընդհանրապես լրատվա դաշտում եղած այդ տեղեկատվությունից զատ դուք ինֆորմացիա ունեք, այսինքն աշխատանքները վերսկսելու հետ կապված. Երկրորդ հարցը գազատարի, էլեկտրոգծերի և ինտերնետ կապի հետ կապված, այսինքն այդ անվտանգության հետ կապված ինչ-որ միջոցառումներ արվում է, թե չէ, ձմռան նախապատրաստվելու հետ կապված, և երրորդ հարցը այդ տուրիզմը զարգացնելու համար այսպես ավելի փափուկ վերաբերմունք հնարավոր չի, ասենք, ստանալ այս կողմերից, որպեսզի կարողանան մարդիկ կան գնալ։ Ես էլ եմ լրատվությունից տեղեկացվել այդ Ամերիկայի ներկայացուցիչի փոփոխության առումով ժամանակ առաջ, 1-2 ամիս առաջ նախկին ներկայացուցիչը եղել է Հայաստանի Հանրապետությունում, հանդիպել է մեր պետախարի հետ, սովորական դենց ավելի շատ, որ հայտարեն, որ ինչ-որ կամ ավելի ճիշտ տեղեկանան մեր դիրքորոշումը, իդեպ նշեմ, որ նրանց այդ բոլոր հանդիպումներում հիմնական թեզը մեր գնահատականը ռուս խաղաղապահների, Ռուսաստանի դերակատարությունը Ղարաբաղյան խնդրի լուծման և ընդհանուր առմամբ։ Այստեղ մենք էլի խնդիր ունենք, իհարկե ես չեմ ուզում ասել ճիշտը որն է, որտեղ ես իրավունք չունեմ, էլի մենք պետք է քննարկենք, որոշում կայացնենք, կա նաև նոր, ավելի ճիշտ լրացուցիչ ինֆորմացիա, որը ամեն օր ես ստանում եմ տարբեր տեղերից, նախկինում ընթացող և այլն, և որոշենք հետագա մեր Ղարաբաղյան խնդրի լուծման հայեցակարգը, ճանապարհային քարտեզը ինչպես ենք տեսնում, մեր համագործակցությունները բաց, փակ, տարբեր երկրների հետ, ինչքանով են նպաստելու այդ ամենը, ես կուզեմ, որ առանձին մենք քննարկում ունենանք, միասին որոշենք քաղաքական ուժերով և հետագայում նաև արդեն անվտանգության խորհրդում համապատասխան որոշում կայացնելով։ Կապված ենթակառուցվածքներին, ես իմ ելույթում նշեցի էլեկտրաէներգետիկայի հետ կապված, ես որոշել էի, որ այս դահլիճից իմ շնորհակալությունը հայտնել Արցախ էներգոյի բոլոր աշխատողներին, Արցախագծի բոլոր աշխատողներին, Արցախկապիայի բոլոր աշխատողներին, որոնք անխափան պատերազմի ժամանակ էլ, պատերազմից հետո էլ իրենց ծառայությունը մատուցել, դուք անցած ձմեռը, մանավանդ ավելի ճիշտ մարտ ամիսը, որը մեզ համար եղել է աննախադեպ ծանր ամիս Ջերմայիսյանի և ընդհանուր առմամբ, իրականում ազնազորության չափ ծառայություն է մատուցել, և շատ ծանր ենք մենք անցել, իհարկե դժվար է բացատրել ինչ համակարգով, ինչ ռեժիմով ենք մենք աշխատել, բայց բարեբախտաբար մեր արդեն այսօր մեր հնարավորությունները օր-օրի փոխում ենք, և նման ֆորս մաժորային իրավիճակներում ավելի լավ պատրաստված ենք լինելու, և իդեպ կառուցում է, բանը չասենք, չնայած տեղյակ են, ձև չկա, տեղյակ չեն, կառուցում է շատ խոշոր հիդրոէլեկտրոկայան Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցներով, 17 մեգավատ հզորությամբ, մեկ-մեկ տեսնում եք այն մեծ խողովակները, որը կառուցելուց հետո ոչ միայն համարյա լուծելու է մեր էներգետիկ խնդիրը, էլեկտրաէներգիայի խնդիրը, այլ նաև կանոնակարգելու է ռեժիմներ, ինչպես ասում են, և մեր հյուսային հատվածում հզորությունները տնտեսական, որոնք աշխատում են, էլի չբարձրաձայն ենք անունը, շատ խիստ շահագրգռված է, և ամեն ինչ պետք է անեն, քանի որ միայն հոսանք մատակարարելը չէ, այլ տարբեր այլ պարամետրեր կա, որը պետք է ապահովել այդ ռեժիմների կանոնավոր ընթացքի առումով։ Նոր ճանապարհով արդեն մոտորերս պետք է սկսվի, բանակցություններ տանվում է, որ Ադրբեջանը, քանի որ ինքն է այդ ճանապարհ հատվածը իր հատկառուցող հատվածում իրականացին նաև էլեկտրական սյուների տեղադրման աշխատանքները, այսինքն էլեկտրական գիծը կկառուցեն նրանք, շատ ավելի հզոր, որը նաև մեր էներգետիկայի մասնագետներին պետք է փոխել, մեր գործող գիծը բավարար հզորություն չունի, նոր գիծը ունենալու է շատ ավելի մեծ հզորություն,
Parbera barait chintiane luce logo tiam. Manatat hatvatsum menk in carutselu. Ait nu in hatvatsum norgit in carutselu. Ait nu in hatvatsum menk capi chintiane luce menk eli hamate. Vorosha ki ashatank ne dira canat snelu. China ra can ashatank ne din rang. Is carta garabak telecom dira canat snelu. Artem bazma shirt am votanga in capi ashatank. Cani vor Երևելի հիշում եք ինտերնետ կապի ինչպիսի խափանումներ են լինում պարբերաբար լաչինը մեկը գնում է չգիտեմ իր հավեսի համար թե թալանի համար կտրում այդ օթով գնացող մալուխային գիծը եւ ամբողջությամբ զրկում ենք եւ ժամեր կամ ինչ որ ժաման միջև օր անհրաժեշտ է լինում վերականգնել բայց այս ընթացքում մենք բազմաշերտ անվտանգային մի քանի գծերով եւ տարբեր Zeverov, Getni Takov, Getni Verehov, ունենալու ենք մալուխային գիծ, կապի մնացած անհրաժեշտ աշխատանքներն են կատարվելու, գազի հետ կապված ընդանում են բանակցություններ. Այստեղ կա մի քանի որոշում, ինքը շատ ավելի ծանր, շատ ավելի թանկ, բայց որոշ բաներ կա, որ էլի մենք պետք է քննարկենք եւ տեսնենք ինչպեսի լուծում ենք տալու. Տուրիզմի հետ կապված միանշանակ կողմենք մենք մի քանի անգամ հարցը բարձրացրել ենք. Հարցը քննարկվել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի Ռուսաստանի Դաշնության նախագահի հանդիպումների ժամանակ եւ ոչ մեկ անգամ հեշտացնելու ռեժիմը այստեղ մենք ունենք բավական մեծ խնդիր ես համարում եմ միայն туриզմի համար չէ դրա համար մենք պետք է քննարկենք եւ հենց այդ նույն ճանապարհի փոփոխությունը նաև պայմանավորված է լինելու նման որոշումներով, որ նրանք պետք է ապահովեն անվտանգություն, այլ ոչ թե իրականացնեն ստուգման, չգիտեմ, այլ աշխատանքներ, եթե ենք մենք բանակցում, դա էլ է լինելու պարտադիր մեր պահանջներից մեկը, որ այդ հատվածում որևէ ստուգում չկատարվի եւ ընդհանուր առմամբ մայրուղում Այդքան, այսինքն туриզմի, ոչ միայն туриզմի համար է պետք, այլ մեզ համար էլ է պետք։ Այդ ուղղությամբ բանակցություններ մշտապես մենք տանում ենք։ Շնորհակալություն հարցի համար։